երկու, երեք, 52, 53, 54 և հայտնվում ենք մեծ լորեցու թանգարանում։ Աստիճանների թիվը պատահական չէ ընտրված, դրանք խորհրդանշում են մեծ հայի կյանքի տարիները։ 68 տարի առաջ, 1953 թվականի ապրիլի 5-ին Երևանի Մոսկովյան 40 հասցեում բացվեց մեծ մտածող, հումանիստ, գրող, թարգմանիչ, հեքիաթագիր Հովհաննես Թումանյանի թանգարանը, ճարտարապետը Գրիգոր Աղաբաբյանն էր։ Այստեղ ամեն անկյունում Թումանյանի շունչն է, ամենայն հայոց բանաստեղծի մեծ ոգին գրկում է յուրաքանչյուր այցելուին ու տանում իր աշխարհ։ Թանգարանի երկրորդ հարկում գտնվող 6 սրահներում ամենայն մանրամասնությամբ վերարտադրված է Հովհաննես Թումանյանի Թիֆլիսյան վերջին բնակարանը։ Սենյակները 6-ն են եւ 1 մեծ լուսավոր պատշգամբ կա, որոնք կահավորված են նույն կերպ, ինչպես որ եղել է Թիֆլիսի բնակարանը։ Այն ամբողջ գույքը, ինչ որ իրենք օգտագործում էին իրենց տան, այժմ այստեղ թանգարանի այս հատվածում է եւ դասավորված են իրերը ամենը իրենց տեղերում։ Թումանյանի ամենասիրելի սենյակներից մեկն իր աշխատասենյակն էր, որտեղ երբեմն անցկացնում էր ողջ օրը։ Գրասեղանին ամենաբեղուն գրիչն է, Թումանյանը գրում էր 3 գույնի թանաքով։ Բազմաժանր գրողը իր ձեռագրերը պահում էր հատուկ առանձնացված դարակներում և երբեք իրար չէր խառնում։ Ամեն մի ժանրի ստեղծագործության համար առանձին դարակ էր նախատեսված, սա Թումանյանի կարգապահության և կանոնավոր լինելու մասին է խոսում։ Թումանյանը շատ սիրում էր իր թախտի վրա հանգստանալ, գիշերներ անցկացնել նույնիսկ երկար ժամերով գրելուց, ստեղծագործելուց հետո։ Այս սենյակ իսկապես նրա առանձնավայրն էր, որտեղ որ նա շատ երկար ժամանակ էր անցկացնում։ Սիրելի թախտի վերևում կախված է Թումանյանի քարյակների տուփը, երբ արդեն վատառողջ էր ու չէր կարողանում մոտենալ գրասեղանին, տուփից վերցնում էր թուղթ ու գրիչը ու քարյակներ գրում, հետո դրանք լցնում նույն տեղում։ Թումանյանը մեծ գրող լինելուց բացի նաև մեծ ընթերցասեր էր։ Նա իր տանը 13 գրապահարաններում պահում էր 10,000-ից ավելի գրքեր, առանձնացված ըստ ժանրերի, թեմաների, լեզուների։ Գրապահարանները ևս թանգարանում են, դրանց բոլորի ապակիները ծածկված են թղթերով ու քարտեզներով։ Երբ Թումանյանից խնդրում գրքերը տանում էին տուն կարդալու եւ այլևս չէին վերադարձնում, նա շատ ափսոսում էր, որտեւ իր համար գիրքը բացառիկ երևույթ էր եւ շատ թանկ արժեք։ Այդ իսկ պատճառով նա ծածկել է ապակիների մասը, որ հյուրերը, այցելուները չտեսնեն, չուզեն իրենից գիրք։ Անսահման առատաձեռն բանաստեղծը մեծ դժվարությամբ էր բաժանվում գրքերից, նույնիսկ իր ամենասիրելի վառարանի վերևում փակցրել էր, չծխել և գիրք չխնդրել, բայց սիրելիների համար այնուամենայնիվ բացառություններ լինում էին։ Թանգարանին ի պահ է տրված նաև Թումանյանի անձնական բացառիկ ու բազմաբնույթ գրադարանը, ավելի քան 8,000 գիրք։ Թումանյանների տան դռները հյուրերի համար միշտ բաց էին, սեղանը գծված, հյուրասենյակում ներկայացված տոնական սպասք անձամբ ընտրել է Թումանյանը։ Հովհաննես Թումանյանի տեղը ճաշասեղանի մոտ, ահա այս աթոռն էր, և նա իր տեղը զիջում էր միայն իր լավագույն ընկերոջը, մտերիմ ընկերոջը, մեր մյուս մեծ հեքիաթագիր մանկագիր Ղազարոս Աղայանին։ Թումանյանը բոլոր տեղերում էր թամադա ընտրվում, իսկ Թումանյանի տանը Աղայանն էր դառնում թամադա։ Աղայան Թումանյան ընտանիքի մտերմության մասին են պատմում նաև հատուկ անվանական մակագրություններով արծաթյա բաժակները, որոնք Աղայան ամուսինները Թումանյաններին նվիրել էին Ղազարոս Աղայանի գրական գործունեության 40-ամյակին։ Մեկ այլ սիրելի բաժակ է երկկողմանի գավաթը, որը Թումանյանի բաժակաճառերի անբաժան մասն էր կազմում։ Կոչվում է Նյուրնբերգյան հարսանյաց գավաթ։ Ըստ ավանդույթի հարսնացուն պիտի խմեր փոքր բաժակից և փեսացուն մեծ բաժակից։ Թանգարանում խնամքով պահվում են բանաստեղծի իրերը, նրան վերաբերող նյութերն ու ձեռագրերը, ավելի քան 19,000 ցուցանմուշ։ Այստեղ կտեսնեք Անուշ պոեմի ձեռագրերից էջեր։ Վերգինեն է Թումանյանի առաջին սերը, ում համար Թումանյանը 9 տարեկանում գրեց բանաստեղծություն, դա նրա առաջին ստեղծագործությունն էր։ Թանգարանի առաջին հարկում է գտնվում նաև Թումանյանի 9-րդ բնակարանի աշխատասենյակի կրկնօրինակը, մտավորականների հավաքատեղի, որտեղ անցկացվել են գրական բուռն քննարկումներ, ծնվել
նոր գաղափարներ։ Նրա գլխավորությամբ ստեղծվեց ու նրա տանը գործեց գրական խմբակ Վերնատունը, որը շատ հաճելի ու գեղեցիկ հավաքույտների մի միջավայր էր։ Այժմ թանգարանի Վերնատան հատվածում նաև կարող ենք տեսնել Հովհաննես Թումանյանին։ Թումանյանի գրիչը հարազատ է բոլորիս, անկախ տարիքից։ Հանդիպման վայրը անփոփոխ է։ Մեծ լորեցին սրտաբաց սպասում է ձեզ։ Գոհար Ներսիսյան, Սերգեյ Ղազարյան, Առավոտը Շանթում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադրան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։